Ոստիկանությունը շարունակում է հանրապետության ողջ տարածքում արտակարգ ռեժիմով ծառայությունը արդյունավետ հսկողություն իրականացնելով պարետի որոշումների պահանջների կատարման նկատմամբ։ Արտակարգ ռեժիմով ծառայության շրջանակներում այսօր առավոտյան ուժեղացված ստուգայցեր են կատարվել Մայրաքաղաքի Շենգավիթ վարչական շրջանում։ Նույն օրը ուժեղացված ստուգայցեր կատարվեցին նաև Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում։ Ոստիկանության ծառայողները համագործակցելով իրավասու տեսչական մարմինների աշխատակիցների հետ շրջեցին վարչական շրջանի բակ ով ու փողոցներով հետևելով որ քաղաքացիները պահպանեն հակահամաճարակային կանոնները։ Ստուգայցեր կատարվեցին նաև ինքնամեկուսացման ու հոգեհանգստի առողությունների վայրեր։ Արտակարգ ռեժիմով ծառայության շրջանակներում ոստիկանության ստուգայցերը լինելու են տարբեր վայրերում եւ անակնկալ։ Բոլոր օրինախախտները ենթարկվելու են օրենքով սահմանված պատասխանատվության։ Հարգելի քաղաքացիներ, ոստիկանության արտակարգ ռեժիմով ծառայությունը շարունակվում է, պահպանեք արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները։